Սիրելի երաժշտասերներ, երգչուն, որին մենք այսօր ձեզ կներկայացնենք, աչքի ընկնում իր ինքնատիպ ու հմայիչ երգերով եւ արվեստով, եւ նրան ձեզանից շատ-շատ երեք ճանաչում են դեռ Հայաստանից, եւ այսօր մենք ձեզ ենք ուզում ներկայացնել երգչուհի Նարինե Հարությունյան, ծնվել է Երևանում, միջնակարգ կրթությունը ստանալուց հետո սովորել է Երևանի Հայամերկ միավորման էստրադային ստուդիայում, մասնակցել է մի շարք երգի փառատոնների, երգերի հեղինակ է, թողարկել է մի քանի ձայներիզներ, ապրում և ստեղծագործում է Լոս Անջելես քաղաքում, ունի մեկ զավակ. Կուզեի մի փոքրիկ զրուցենք երգչուհի Նարինե Հարությունյանի մասին, ճանաչում եք նրան և ինչ կասեիք Նարինեի մասին։ Իհարկե ճանաչում եմ, քանի որ Նարինե Հարությունյան սովորել է ինձ մոտ, իմ ուսանողն է եղել։ Ես ուրախ եմ, որ Լոս Անջելեսում գտնվում են այդպիսի երգչուհիներ, որ կարող են ներկայացնել ճիշտ հայ էստրադային արվեստը, չմոռանաք, որ Նարինեն ոչ միայն Հայաստանում է հանրահայտ, այն յուրմլա հանրահայտ սովետական միությունով յուրմլա հանրահայտ մրցույթի դափնեկիր է, և մի բան եմ խնդրում բոլոր հայերին այստեղ, շատ ավելի սիրեք միմյանց, շատ ավելի սիրեք հայ երգիչներին, հայ երգչուհիներին, գնահատեք, և գնահատեք ոչ միայն ձեզ, այլ այն գնահատեք ներկայացնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայ արվեստը։ Yeah.
Բարև Նարա։ Բարև Արմեն։ Ուրախ եմ քեզ ողջունել մեր Express ծրագրում եւ հույսով եմ, որ այսօր մեր հերոստատիտողը հետաքրքիր զրույց կլսի քո ստեղծագործական կյանքի մասին։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Express ծրագրին եւ քեզ, որպես իմ բարեկամիին եւ իմ ընկերոջ, որ նմանառիթ ստեղծեցիք, ուրեմն որպես ես հանդիպեմ իմ հանդիսատեսի հետ, հերոստատիտողի հետ։ Եվ այսպես կուզենք սկսել մեր առաջին տրադիցիոն հարցից։ Ինչպես սկսվեց երաժշտությունը քեզ համար։ Կարծում եմ հենց արդեն ծնունդիս օրով, երբ մայրս ինձ ծնեց։ Ու երաժշտությունը քեզ ամփոփեց, ու դու երաժշտության մեջ էիր։ Կարծում եմ այդպես, որովհետև մի առիթ կար դրա համար, որ մայրս միշտ պատմում է, որ ամենաբարձր ձայնով ես եմ լացել ծննդատանը։ Երկրորդ ծննդատանը։ Ոչ, Մարկարյան, ոչ, Մարկարյան հիվանդանոցում ծննդով երևանցի եմ եւ մայրս էլ է երևանցի, խոսքով բնիկ երևանցիներ ենք։ Եվ ուրեմն, երբ որ ծնվել եմ, քանի որ այդպես բարձր եմ լացել, ուրեմն ուժեշկուհին այդպես կարծել եմ, որ կեսկատակ ասել եմ, որ սա երբ չի պիտի լինի, ուրեմն ասել եմ, որ Գոհար Գասպարյանի նման է ուրեմն ձայն հանում, միգուցե եվ երբ չի լինի, այդպես, դրա համար այդպես եմ պատասխանում արդին։ Երբեմն սկսել ես փաստորեն շատ վաղ հասակից, քանի որ ես հիշում եմ քո մանկության ձայնագրությունները մեր Հայաստանի հեռուստատեսության ցուցադրում էին։ Այո։ Ու գուզեի, որ մի փոքր պատմեր մեզ այդ տարիների մասին։ Սիրով, ուրեմն երկել եմ այն ժամանակ Կիրովի անվան մանկական զբոսայգում, ուրախ տղաներ, ուրեմն ակարդիոնիստների նվագախումբը կար, Զավեն Տադրյանի ղեկավարությամբ։ Ուրախ ակարդիոնիստների։ Ուրախ ակարդիոնիստների ուրախ նվագախումբ։ Եվ ճիշտը որ ասեմ, քանի որ մեր ուրեմն գերդաստանը միակ աղջիկն էի, շատ դժվար այդ հարցը լուծվեց, իհարկե շատ մեծ աղերսանքներից, շատ-շատ աղերսանքներից հետո մորս եւ քերիներիս եւ ամբողջ գերդաստանին, որ ինձ թույլ տան, որպեսզի ես երգեմ, քանի որ այդպես էլ հենց սկզբից ի վեր ուրեմն ինձ մեջ մանկուց դեռ որոշել էի, որ պետք է դերասանուի եւ երգչուհի լինեմ։ Բայց ազգի նահապետական օրենքները թույլ չէին տալի, որ դե ցավոք սրտի, գիտեք ինչպես է, դեռ այն ժամանակ էլ եւ հիմա էլ նույնպես, հատկապես Լոս Անջելեսում դժվար է ընդունվում կին երգչուհի։ Եվ առաջին երգչուհիներից այդպես եւ Ռայսն Կրճան, Բելադարփինյան, որոնք առաջին անգամ ուրեմն դեմ բացացան, այո, նույն դժվարությունները ունեցան, այո։ Եվ ուրեմն առաջի մանկական ուրեմն ստեղծագործական ուղին սկսվեց Զավեն Տադրյանի ուրախ նվագախումբ ակորդիոնիստների այդ խմբից։ Եվ հետո Պիոներ պալատներ, հետո իհարկե շարունակվեց։ Տարբեր ուրեմն մրցումների եմ մասնակցել մանկական ժամանակ, բայց դե իհարկե այդպիսի միջոցառումներ կազմակերպվում էին։ Այդքան է։ Ո՞վ է երեք առաջի մեծ վարպետը, որը քո մեջ տեսել է երգչուհի, որը արդեն նպատակասլաց կամ նպատակահովացությունը ունեցել, որ հատուկ կարգի երգչուհի քեզանից պատրաստի կամ մեծացնի։ Ճիշտը որ ասեմ, չեմ ունեցել այդպիսի վարպետ, հատուկ վարպետ չեմ ունեցել, եւ
1987-ից 88-ին ես ուրեմն ընդունվեցի հայ համերգեստրադային ստուդիո, որը նոր էր բացվել եւ այդպիսի ուրեմն նախաձեռնություն առաջին անգամ Հայաստանում տեղի ունեցավ եւ շատ հետաքրքիր է, որ այնտեղից շատ ուրեմն ուսանողներ, որոնք հետո անուններ տարան, դարան պրոֆեսիոնալ երգչուհիներ, արտիստներ, դրանք են Նարինե Յուզբաշյան, Սուզան Մարկարյանը, ես էի, իհարկե այն ժամանակ Արթուր Գրիգորյանը, ավելի երիտասարդ Կարո Կիրակոսյանը, իհարկե Ալան Իսկինը, որը երգում էր եւ միջայտ ասեմ, որ բեյս գիտարը է նվագում, մի խոսքով շատ երգչուհիներ կային, ես եւ հիշում եմ անգամ միջատեպ, երբ որ ինձ ուրեմն ուսումնարանից հեռացրեցին, այդ բեմական շարժման դասում էինք, որ չէի հաճախում, պրինցիպալ բաներ կարին եւ Աքսել Բակունցը ինձ, որը ղեկավարներ, ոչ Աքսել Բակունցը այն ժամանակ Սերպանտինի ղեկավարներ, այս անգամ Սոս Պետրոսյանը ղեկավարներ նա, եւ ինձ այնտեղ դասը տվել Արթուր Գրիգորյան, դասավանդել են Արթուր Գրիգորյան, Կարո Տոնիկյան երգիչ, եթե հիշում եք Կարո Տոնիկյանին, այո, իմ ուսուցիչն է եղել, այդքան է, եւ հիշում եմ, որ երբ որ հեռացնում էին Կոկան ասած, Աքսել Բակունցը ասած, Նարա ջան, Սերպանտինը քեզ համար միշտ բաց է դռները, հետո հրավերներ ունեցա այն ժամանակ դեռ Արա Բաբաջանյան, Արնու Բաբաջանյանի տղաներ, խումբներ հրավիրեցին իրեն մոտ, ուրեմն Կոնստանտին Օրբելյանի մոտից եմ հրավեր ունեցել, իհարկե ինձ հետո հետ վերադարձեցին ստուդիո եւ ես այն ավարտեցի։ Պաստորեն, պրոֆեսիոնալ կրթությունը վերջնական ստացել ես հայ համերգի էստրադային ստուդիայում։ Այո, վերջնական, այո, ունեմ երաժշտական կրթություն նաեւ, ավարտել եմ Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցը Դաշնամուրի բաժին, ցավոք սրտի բարձրագույն կրթություն ուզեցինք ստանալ, բայց չստացվեց։ Չհասցրեց։ Չէ, հասցրեց, ուղղակի ամեն անգամ, այո, եւ ամեն անգամ ինչ-որ մի պրոբլեմ էր լինում, քանի որ մանկուց դեռ դպրոցական հասակից համերգային շրջակայությունների մեջ եմ եղել համերգային։ Նարա, ես կուզեի, որ դու այսօր հիշեիր նաեւ քո առաջին մեծ հաջողությունը, մեծ հաղթանակը, դա Յուրմալա Լատվիայում կայանող ամեն տարի Յուրմալա փառատոնը երկրի։ Այո, որ հիմա իդեպ ասեմ, որ այդ անգամ հնչեցիր մեծ պրոֆեսիոնալ բեմից ու մեծ պարգևել դա, եւ ինձ թվում է որոշիչ ինչ որ դեր խաղաց քո հետագա ստեղծագործական կյանքում։ Այո, հիմա իմիջիայլից ասեմ, որ այդ փառատոնը շարունակվում է դեռ Մոսկվայում եւ հիմա կոչվում է Մոսկվա տրանզիտի ալդա։ Յուրմալայում չի կայանում։ Ոչ, արդեն 2 տարի, 3 տարի հետո Ռայմոնդ Պաուսը հրաժարվեց այդ գործարքից, քանի որ Մոսկվան ինքը որոշեց այդ միջոցառումը, իհարկե նախաձեռնել էր ինքը Ռայմոնդ Պաուսը, բայց արդեն Մոսկվան, դե գիտեք, նախկին սովետական պետություններ անջատվեցին ու շատ բաներ ավարտեցին իրենք, բայց միջև Յուրմալան ես կուզեի նշել, սիրելի Արմեն, որ ուրեմն ես դպրոց ունեմ հայկական եւ լավ դպրոց եմ անցել, դա Կոնստանտին Օրբելյանի դպրոցն է, դա ռադիո հեռուստատեսության, ուրեմն մեր էստրադային սիմֆոնիկ նվագախումբն է, դրանք ուրեմն ոնց ինչպես բացատրեմ, այսինքն իմ մասին հետագայում, երբ որ տպվեց Յուրմալայից, հետո 5 տարի անընդմեջ անգամ ես չեմ երգել, էկրաններում չեմ երևացել, եւ 5 տարի անընդմեջ այն ժամանակ Պրավդա, Կոմունիստ եւ Անգանյոկ, Իզվեստիա, Կոմսոմոլսկայա Պրավդա, ամեն մի շարք թերթեր տպում էին ուրեմն իմ մասին որպես երգչուհի, միշտ հիշում էր իմ անունը, եւ ես ասեմ, որ դպրոց եմ անցել եւ լավ դպրոց եմ անցել, եւ այնպիսի երգչուհիների կողքին եմ մեծացել, որոնք անուններն եմ ուզում տալ, Էլվինա Մակարյան, Զարա Տոնիկյան, Ռայզա Մկրտչյան, Բելլա Դարփինյան, եւ ամեն մեկը իր յուրօրինակ, իր աշխարհը ուներ, ոչ մեկը ոչ մեկին նման չէր, երբեք դու չէիր կարող ուրեմն խառնել, թե ով է երգում, եւ այո, ցայտուն ամեն մեկը իր դեմքը ուներ, այո, ոչ մի անդեմ երգչուհի չկար, եւ ինձ համար մեծ պատիվ էր, որ ես ուրեմն 18-19 տարեկան
աղջիկ, ուրեմն մեծ պատիվ էր աշխատել նման երկչույների հետ։ Պաստորեն բարձրագույն երկի դպրոց եղավ, համար դպրոցական վարպետության ավելի մեծ փորձություն ստացա, քանի թե այդ երեստրադային ստուդիա։ Այո, իհարկե պրակտիկան ուրիշ է, բնականաբար։ Ինչու՞ չէ, ստուդիոն էլ իր հերթին, ամեն ինչ իրեն է տվեց, ամեն ինչ իր տեղը ունի։ Ասեմ, որ ինձ համար ճակատագրական օր էր Յուրմլայի օրը, որովհետև ինձ համար շատ անսպասելի էր մեկնել Յուրմլա։ Քանի որ ինձ թվում է հերթատոնը շատերը չեն իմանա ինչ բան է Յուրմլա։ Այստեղ Յուրմլա չեն իմանում, չէ՞։ Ես կուզեի ասեմ, որ Բալտիկ ծովի ափին մի շքեղ հայական քաղաք է, փոքրիկ քաղաք, որտեղ իրոք կարելի է կազմակերպել նմանատիպ միջոցառումներ։ Դա շատ կարևոր միջոցառում էր, շատ նման է այստեղի այդ Օսկարներ եւ այլն ավելն, որ դա ուղղակի Ամերիկայի մեջ ամերիկյան ձևով այնտեղ իր ձևով։ Եվրոպական ձևի միջոցառում։ Եվ ասեմ, որ այսօր Յուրմլան մեծ փառատոններից, ֆեստիվալներից մեկն է համարում։ Իդեպ ասեմ, այն ժամանակ, որ ես առաջի տեղը գրավեցի Յուրմլայում, մեր prize ընդամենը փոքրիկ FM ռադիոներից ստացա ես դիպլոմի հետ միասին, իսկ հիմա $15,000 փող են ստանում, կամ գրամպրին, ասենք, գրամպրի շահողը ստանում են վեր մեծ արտասահմանյան մի հետաքրքիր լավ մեքենա գեղեցիկ, իհարկե տարիներն անցնում են։ Ես ասեմ, որ ուրեմն Յուրմլան ինչով էր ինձ համար ճակատագրական, հատկապես, որովհետև ուրեմն այդ տարի, 12 տարի անց Արմեն, իմիջայլոց այս տարի, այ հենց հիմա, նշվում է ուղիղ 12-րդ տարին, հենց այս օրերին էր Յուրմլայի փառատոնը, ու ինձ համար շատ հուզիչ է հիմա այդ մասին խոսել, որովհետև դա իմ ծննդյան օրերին էր, ուրեմն 20-ին, ես իմ ծննդյան օրը ամսի 20-ին թռա, և ի նվեր Աստծուց, նվեր, մեծ նվեր Աստծուց ճակատագրից, ես, քանի որ առաջին անգամ էի գնում, գիտես, շատ էսպես անհայտ տեղ, չգիտեի ուր եմ գնում, ինչի համար, և երբ որ ճակատագրի մեծ մի հատ նվեր, և եթե երբևիցե մի օր ինձ ծերացած, խորը ծերության ժամանակ մի օր էլ հարցնես, օրինակ, ինչ մի հետաքրքիր պահ ես ապրել քո կյանքում, որ մեծ տպավորություն ես թողել, որ ինչն է հետաքրքիր, որ հենց այսօր, հենց այս ժամերին, այս օրերին որոշվում էր իմ ճակատագիրը Յուրմլայում, և ձեր համար շատ շնորհակալ եմ, որ հենց հիմա էլ այստեղ եմ գտնվում, և ինձ ուրեմն այդ հարցը շատ տեղին է, շնորհակալ եմ։ Նարա, ես կուզեի հարցնել, ինչ կոմպոզիտորների հետ ես աշխատել, ում հետ ես կոնտակտի մեջ եղել, երկ եք ստեղծել, որ հատուկ քեզ համար է գրվել։ Ես աշխատել եմ կոնկրետ Արամ Սացյանի հետ, կոմպոզիտոր, Կոնստանտին Պետրոսյանի հետ, էլի մի շարք կոմպոզիտորների հետ աշխատել եմ ինքնուս, Ռուբեն Հախվերդյանի, ասեմ, որ իմ առաջին պրոֆեսիոնալ մուտքը 1983 թվին, երբ ես մուտք գործեցի ռադիոհեռուստատեսություն և համարվում է ռադիոհեռուստատեսության ուրեմն ներկչուհին, ես աշխատել եմ շատ մեծագույն մարդկանց հետ, և հայ կոմպոզիտորների, և Ռուսաստանի, և եվրոպական շատ երկրներում եմ եղել, որ ուրեմն աշխատել եմ հետաքրքիր մարդկանց հետ, ուրեմն Հայաստանում աշխատել եմ, բախտ եմ ունեցել, ոչ միայն ուրեմն ես երգել եմ էստրադային ուրեմն ժանրում, նաև ուրեմն այդպես ստացվեց, որ երևի դա էլ մի դպրոց էր Էդգար Հովհաննեսյանի ղեկավարությամբ, ուրեմն նրա կամերային խորում եմ ելույթ ունեցել, որտեղ ալտ էի երգում, իհարկե շատ մեծ դպրոց էր նույնպես, քանի որ այնտեղ տերյանական շարքեր էր կատարվում, և իհարկե Ամիրխանյան, և այլն, և այլն, և այլն կոմպոզիտորների հետ էին։ Ուրեմն կլասիկ դպրոց էլ ես անցել։ Այո, կլասիկ դպրոց էլ եմ անցել, բացեն, որ ուրեմն երաժշտական կրթություն էլ ունեի, ասեմ, որ ես պրոֆեսիոնալ երգչուհի եմ, դրա շնորհիվ, հենց նրա շնորհիվ, որ ուրեմն ունեմ երաժշտական կրթություն, և աշխատել եմ ուրեմն նման մարդկանց հետ, նման կոմպոզիտորների հետ, և ուրեմն բախտ եմ ունեցել, իհարկե չեմ աշխատել Առնո Բաբաջանյանի հետ, բայց բախտ եմ ունեցել, որպեսզի տաղանդավոր կոմպոզիտորի ուղղակի լսեմ նրա գովասանքի խոսքերը իմ մասին որպես երգչուհի։ Աշխատել եմ Արամ Սացյանի հետ, չեմ աշխատել ուրեմն Ռոբերտ Ամիրխանյանի հետ, բայց միշտ պլաններ են եղել, որ պիտի աշխատենք, և նորից ինչ-ինչ պատճառներով չի ստացվել,
Եվ այդքան է, ես ինձ թվում է, որ ամեն երգչուհի այնտեղ ուներ իր կոմպոզիտորը։ Այն ժամանակ ես հիշում Տատևի Հովանեսյանն էր աշխատում, Ռոբերտ Ամիրխանյանի հետ, Ռայ Ռուսբաշյանն էր աշխատում, Ամիրխանյանի հետ, Սասյանի հետ էր աշխատում։ Դա շատ հետաքրքիր կոնտակտ է։ Ինձ այս շատ կարևոր է երգիչներին ունենալ կոմպոզիտոր, բանաստեղծ և երգչուհի, այդ եռյակը։ Կապը։ Պրոֆեսիոնալիզմը հենց դա է։ Ինչ ես կարծում նաև երգչուհին կարող է համարվել համատեղ կոմպոզիտորի և բանաստեղծի հետ միասին երգ ստեղծող, ստեղծագործող։ Իհարկե, այդ երեք եռանկյուններն են կարևոր, այդ երեք անկյունները, այսինքն կոմպոզիտոր, բանաստեղծ և երգչուհի։ Ի վերջո, ուրեմն, այն ինչ որ ստեղծում են կոմպոզիտորը և բանաստեղծը, և դրա արդյունքը ինչպես պիտի ներկայացնես դու ժողովրդին, կյանք տաս դրան կամ տապալես, այսինքն եթե դա կոնկրետ ուրեմն քեզ համար է գրված այս ստեղծագործությունը, և այդ ստեղծագործությունը քոնն է, քո կյանքից է, այսինքն դու զգում ես իրան, ուրեմն անպայման կհաջողվի, և ի վերջո հենց երգչուհին է, որ դա պիտի հաջողացնի տալով իր արդեն անկյունը, այո, իր բունները, այո, և իհարկե հիմնականում շատ ուրեմն վեճեր են եղել այդ հարցով, որ կոմպոզիտորը ասել է, որ իմ երգը չլիներ, դու չէիր լինի կամ երգչուհին հարցնել, դա վիճելի հարց է, դա վիճելի հարց էլ չէ, իմ կարծիքով դե այդ ամբողջը մի ընտանիք է, մի ցեղ է, միս և արյուն, մարմին և… Նարինե, ինչ օտար լեզուներ են եղել քո երգարվեստում, ինչ ուրիշ լեզուներով ես երգել։ Շատ լավ, ուրեմն Արմեն ջան, ես այնտեղ չեմ երգել օտար լեզուներով, այնտեղ, այո, երգել եմ ռուսերեն, քանի որ շատ եմ ուրեմն համերգներ եմ ունեցել, ամենաթափ Մոսկվայի բեմերում դա եղել է, Թատրո Ստրադե Կոնցերտնե Զավրասիե, Կալոնե Զավրասի, Ռեսի, աշխատել եմ շատ թափ մեծագույն երգիչների հետ, Լարիսա Դոլինա, Լեոնտիև, Էդիտա Պիեխա և այլն, Կապզոն, բայց ես երգել եմ հիմնականում ռուսերեն և հայերեն, իդեպ ինձ հետագայում Յուրմալայից հետո առաջարկվեց մնալ Մոսկվա և շարունակել ուրեմն արվեստս այնտեղ, բայց իհարկե ես շատ հայրենասեր լինելով, կարոտելով իմ տունը, իմ քաղաքը, իմ ժողովուրդը, ես ուրեմն վերադարձա, հիմա ճիշտ էր դա թե սխալ, չգիտեմ։ Եթե դու իմանայր, որ հետագայում այսպես Ամերիկա գալ կա, երևի այն ժամանակ մնայր Մոսկվայում, որտեղ օտարությունը, ինչ այո, կարծում եմ, եթե, դե չես իմանում, կյանքը սուրպրայզներով լիք է։ Նարինե, ես կուզեի գիտես ինչ իմանալ, դու բավականին շատ երաժիշների հետ ես աշխատել, ու ես կուզեի, որ մի երկու անուն այսօր մեր հեռուստատեսի տողը լսեր, ինչ երաժիշներ են, որ ավելի հեշտացնում են երգչու կամ երգչի աշխատանքը, որոնց դու ճանաչում ես այսօր, որոնց հետ հետաքրքիր է եղել այդ քո այս երկար տարիների փորձից ելնելով աշխատել։ Արմեն ջան, դու ինձ որ ժամանակաշրջանը ժամանակները նախկին սովետականության այսօր Ամերիկայում գտնվելով այս մեծ շարքի ինչ երաժիշներ են եղել, որ միշտ օգնել են քեզ ավելի ճիշտ, ավելի լավ ներկայացնել երգը, ավելի… Դե հիմնականում այնտեղ կոմպոզիտորներն են, որ… Նվագացում էին։ Եվ ուրեմն գիտես ամենամեծ երջանկությունը, այստեղ օրինակ ունենալ մի մեծ օրկեստր հետևում, դա մեծ ծախսերի հետ է կապված։ Ես երջանիկ, ինձ շատ երջանիկ եմ համարում, ես իսկապես երջանիկ եմ, երջանիկ եմ և Աստծուց շնորհակալ եմ, որ աշխատել եմ ամենաշքեղ երաժիշտների հետ, Սովետական Միության տարբեր ուրեմն մեծ օրկեստրաների հետ, ասենք այստեղ ինչպես թափ երգչուհիները և երգիչները հետևումդ, երբ որ զգում ես մի մեծ ուրեմն բանակ ջութակահարների և սիմֆոջազ ես զգում հետևիցս, մեծ օրկեստրա, դու քեզ լիարժեք դերասան ես համարում, և դա քեզ ուղղակի ամբողջացնում է երգչուհուն բեմի վրա։ Ինչ վերաբերվում է այստեղ, ուրեմն վերադառնամ նախ այն հարցին, որ երբ որ ես մեկնեցի ուրեմն եկա այստեղ LA, տեղափոխվեցինք LA, և արդեն որոշեցինք, որ պետք է մնանք, արդեն այդ օրկեստրը և այդ ամեն ինչը պատմություն դարձավ։ Իհարկե, բնականաբար
սովորեցի երգեր եւ անգլերեն եւ իտալերեն եւ իսպաներեն, բայց իհարկե շատ ուշ հետո, մոտավորապես 5 տարի անց, եւ ես ճիշտը որ ասեմ, ինձ համար շատ դժվար է, միշտ պայքար է եղել ուրեմն այստեղ աշխատել։ Գիտես ինչու, ասեմ ինչու, ես ինքս հարցնամ եւ պատասխանեմ, որովհետեւ դժվար է բեմից գալ ռեստորան, դժվար է բեմից հետո, երբ որ քո դիմաց, իհարկե ամեն ինչ դերասանի համար է, ամեն ինչ արվեստագետի համար է, բայց մեկ ուրիշ բան է, երբ որ դու բեմի վրա ես եւ դիմացդ 6000 հոգի մարդ է նստած, տարբեր ազգի մարդիկ, թեկուզ հայեր միայն, պարտադրում ես երկես կամ են, դու ես ծրագիրը, դու ես ծրագիրը, դու ներկայացնում ես քո դեմքը, այստեղ դու անդեմ ես, այստեղ դու անում ես այն, ինչ որ մարդկանց հարկավոր է, ուրեմն սիրում են լսել հարսանիքներին, պարահանդեսներին եւ այլն, այսինքն դու անդեմ ես այնքանով, որ դու չունես քո երգը, չնայած որ դրանում քեզ ոչ մեկը չի պարտադրում, որ չունենաս, բայց դա արդեն կախված է նրանից, թե ինչքանով դու ուժեղ ես, որ կարողանաս եւ նա անել եւ նա։ Մի քիչ ուրիշ է դեստեղ։ Իմ համար շատ երկիշներ շատ բան են կորցնում այսօր, լինելով ռեստորանների երկիշներ, երկյուիներ, քանի որ ակամայից նրանք իրենց երկացանքը սկսում են փոփոխել, ավելանում են ավելի այն տիպի երկեր, որոնք խոսքի սիրվում են ժողովրդի կողմից, բայց ընդունելի չի հատկապես այդ երգիչի, որը կատարում է այդ երգը, բայց նա կատարում է, քանի որ այսօր ռեստորանի նստած մարդիկ, որոնք եկել են ուրախանալ, ուզում են հատկապես այդ երգը։ Այո, Արմեն ջան, բայց դա էլ է պետք։ Այո, ես ուզում եմ աշխատել, ապրել։ Այո, իհարկե։ Բիլերը, payment-ները, այսպես ամերիկյան լեզով եթե խոսենք։ Իհարկե, մենք ամերիկայում ենք ապրում, բայց այո, ամերիկյան բանով չենք ապրում, ամերիկյան օրենքներով չենք ապրում։ Դա արվեստի որքան աշխատանք։ Այո, իհարկե շատ բարդ է արվեստագետին նման բանով զբաղվել, բայց ես ասեմ, որ մեզ մոտ էլ հիմա Երևանում, ես 4 տարի առաջ այնտեղ էի, Հայաստանում էի, և հիմա արդեն նորից նույն բանն է կատարվում, և հիշում եմ, որ այն ժամանակ Աքսել Բակունցը, նույն Երևան Երզնկյանը, որ հիմա Էստրադային Սիմֆոնիկ նվագախմբի դիրիժորն է, այն ժամանակ էլ Երևանտեղ ուրեմն բեյս գիտար էր նվագում, կոկան նվագում էր գիտար, ռեստորանում աշխատում էին եւ պլաս արվեստ։ Բայց Նարա, գիտես, երաժիշտին ու երգիչին ու երգչուհին մի քիչ տարբեր է։ Շատ տարբեր է։ Նա գլուխը կապ նվագում է ամեն ինչ, հասկանում ես, դեպքը չի երևում։ Պարզ է, բայց գիտես ինչ, ես ամեն անգամ որպեսզի շատ ինձ դժվար չլինի, քանի միջալով ես սիրում եմ գլխարկակին, միևնույն է, հիմա էլ աշխատում ես ժողովրդի հետ, ես սիրում եմ ժողովրդին, ես սիրում եմ մարդկանց, ես առանց իրանց չեմ կարող ապրել, կարևոր չի ինչքանով եմ սիրում իմ երկրս, ես աշխատում եմ, կարևոր չի ինչ առումով եմ ասում, ինձ համար շատ կարևոր է, բայց չես կարող բոլորին սիրելի լինես, իսեր աստու, իսեր մի, գիտեք ինչ է, այնպես է, որ դա սխալ էլ կլինի, եթե ես բոլորի համար սիրելի լինեմ, բայց իմ աշխատանքը, ես աշխատում եմ ժողովրդի համար, ես ժողովրդին եմ, ես իմս չեմ, եւ անկախ նրանից այսօր հարսանիք է, թե ուրեմն պարահանդասը, ինչ ուզում է լինել, ես աշխատում եմ ժողովրդիս համար, ես նրանց խոնարհ-ծառան եմ որպես հայ արվեստագետ, ես ուրեմն առանց իմ աշխատանքի չեմ կարող, ես սիրում եմ երգը, ինչքան էլ որ բարդ լինի ինձ երգել հարսանիքում կամ ուրեմն այդ նման միջոցառումներին, ես մի բան եմ ինձ միշտ գաղտնի, այսպեսի բան ասեմ սիրելի իմ հանդիսատես, ես միշտ իմ մտքում երբեմն մտածում եմ, որ սա բեմ է, սա ես միշտ, երբ որ ասենք երգում եմ, վեցուտ եմ երգում կամ ինչու, իսկ երբ որ ես դանդաղ երգեր եմ երգում, ես միշտ ուրեմ պատկերացնում աչքերս փակ, որ ես մեծ դահլիճում եմ, ոչ մեկը հաց չի ուտում, բոլորը ինձ լսում են, եւ այսպես թե այնպես հաց էլ ուտեն, թե չուտեն, ուրեմն անուշ լինի սիրելիներս, միևնույն է, ուրեմն ես երգում եմ ամբողջ սրտով իմ ամբողջ հոգով բոլորիդ։ Նորից եկավ աշուն, գունեղ ուտած,
Հոգուս մոտի գամիսն է այն, Հող անձրևի մաքրի ուլադանա, Թող մաքրվի պխրուն հոգի, Մամի լույսեր, տակուկ սենյակ, ծուրտեն ըղզում։ Մի անգյուն, անգյուն, իմ սենյակի խորկում։ Մամի լույսեր, տակուկ սենյակ, ծուրտեն ըղզում։ Բակաչկերով կեզ մի ծերում, նկարում եմ դեմքը կոր։ Լսվում է ձայն անձրերի, ես իմ մոմերն եմ բարում։ Հեզատնամի մի մատվարից գնախանդի, էդ մեկս եմ յոր դայմանոշ, գապրեր մեզ ապսզան։ Հետևելով քո այս ստեղծագործական կյանքին, մի փոքր մենք տեղյակ ենք այս մեր փոքր համայնքում, ով ինչով է զբաղվում։ Գովելին այն է, որ դու բացի քո աշխատանքը, որը քո կյանքին անհրաժեշտ է, որպես ոնց որ մինչև այս ասեցինք, փակել պեյմենտները, որ օգտվել ես Ամերիկայի հաճույքներին, դու նմանապես ստեղծում ես նոր երգեր, որոնք իր տեղը ունեն քո լուրջ ստեղծագործական այդ ալբոմում։ Այսինքն հատիկ-հատիկ այդ երգերը հավաքում են և ուզած համերգին դու կարող ես ներկայանալ քո լուրջ արվեստով։ Արմեն ջան, շատ տարբեր են համերգ և ուրեմն պարահանդես հասկացողությունները և հարսանիք ամեն ինչ։ Այսինքն ինչպես ասում են, ամեն մի տեղ, երբ որ գնում ես, մի ձևը պետք է հագնվես կամ ինչ-որ, ամեն մի քաղաքում գլխարկը պիտի դնես։ Ուրեմն համերգը լրիվ ուրիշ հասկացողություն է, ինձ համար պարահանդեսը ուրիշ, հարսանիքը ուրիշ, ամեն ինչ իր տեղը ունի։ Եվ եթե պետք է, որ ես ուրեմն համերգ ունենամ և ներկայացնեմ իմ գրած ստեղծագործությունները, ի դեպ ասեմ, որ ես ինքս էլ ստեղծագործում եմ, ունեմ երգեր, բազում երգեր, որ երգերը Հրաչյա Մխիթարյան, ուրեմն ես էլ եմ երգել, ուրեմն կերգի շուտով, հուսով եմ Աշոտ Ազարյանը երգիր։ Քո երգերը։ Այո, ուրեմն ինքս էլ ստեղծագործում եմ և համերգի ժամանակ, այդ ժամանակ արդեն դու քո ստեղծագործություններից մեկը մեր տալիս, քանի որ նորությունները շատ դժվար են ընդունվում, բայց եթե ժողովուրդը սիրեց և իսկապես սիրեց ու ընդունեց, ուրեմն դա հաջողված է։ Նարինա, ես գիտեմ, որ բացի երգից դու ուրիշ հետաքրքրություն էլ ունես և հետաքրքիր է քո ազատ ժամանակը, եթե այդպիսի ժամանակ լինում է, ինչով է զբաղվում։ Շատ լավ,
Ուրեմն նկարում եմ, շատ եմ սիրում նկարել, դա իմ հոգու ազատությունն է նորից հաստատում։ Երբեմն, երբ որ քոլեջ եմ գնում, ուրեմն ազատ ժամանակներս, սիրում եմ ցեխի հետ խաղալ, այսինքն սերամիկայով զբաղվել, փոքրիկ բաներ պատրաստել։ Կերամիկա։ Կերամիկա ռուսերենով, սերամիկա անգլերենով։ Շատ եմ սիրում նկարչությունը, սիրում եմ գրել բանաստեղծություններ կամ արձակ տիպի բաներ, ստեղծագործել երաժշտություն։ Մի խոսքով, Աստված, ինչպես մայրս ինձ ծնեց Աստծո կամքով, բնության կողմից օժտված մի քանի փոքրիկ-փոքրիկ բաներով, շնորհքներով, և սիրում եմ իհարկե նաև լինել դերասանուհի, երբեմն խաղացել եմ որոշ ներկայացումներում, և էլի եթե շատ երազում եմ ունենալ մյուզիկլ, ունենալ կամ խաղալ ինչ-որ մի հետաքրքիր մյուզիկլում, և որպես երգչուհի, և որպես դերասանուհի։ Yeah, I'm gonna do that.
estás, forza, dime si es ya a mí. Si ves los días como tú. Ապագա ծրագրերի մասին ասնա։ Ապագա ծրագրերի մասին չեմ սիրում խոսել։ Չէ, ապագան է, եւ չեմ, այո, թողնում եմ ապագային։ Ուղղակի ես ինքս ստեղծագործում եմ ապագան հետո ինքը կա։ Հույս ունեմ, որ ապագայում կհանդիպենք մեծ բեմերում, կհանդիպենք հերթական երազանքներում։ Այո, իհարկե, կհանդիպենք, շատ շնորհակալ եմ քո մաղթանքների համար, դա իմ երազանքներից մեկն է, վերադառնալ Մոսկվա նորից, լինել այնտեղ, որտեղ որ ես նորից եկել եմ։ Մեծ փառատոնների երազերի մեջ։ Այո, լինել եւ այնտեղ, այսինքն աշխատել, քանի կաս, քանի երիտասարդ ես, քանի ուրեմն գույություն ունես։ Ապրել ազատ ստեղծագործողի պես։ Այո, միայն ստեղծագործել, միայն աշխատել։ Ոչ մի բանի առաջ չեմ կանգնում, միայն աշխատում եմ, ապրում եմ այդ հույսով և ապագայի հույսով։ Դե ինչ քեզ հաջողություն։ Սիրելի բարեկամներ, ահա եւ մոտեցավ իր ավարտին այսօրվա մեր Express ծրագիրը, եւ մեզ մնում է ձեզ մաղթել բարի աշխատանքային շաբաթ։ Ցտեսություն։ Սպասված ու դեռ չերազավ, հեռու եւ ինձ օդաշ, բերնե դա իմ դուրն է թակում, եւ աչքեր զույգ ու աչքեր ինձ խոսեցի հանգիստ զարան, եւ աչքեր զույգ ու աչքեր ինձ խոսեցի Hangi sözdaran Sen ne